անգամ լսում։ Ապրիլ ամսից հերթ եմ կանգնել, օգոստոսի 1-ին նոր զանգում են, ասում են բերեք։ Տանում եմ, ինչ եմ պատասխան ստանում, դաստիարակը գոռում ա։ Չես տեսնում ինչքան են, ինչ ես բերել։ Եվ ինչ բառեր ա բերում մանկապարտեզից, անասուն, շիզոֆրենիկ, սաստ կտրի, զահլեկ չունեմ։ Բա տարեք, տարեք մանկապարտեզ, բա դա էլ լավագույն մանկապարտեզներից մեկն ա։ Բողոքում ես տնօրենին, տնօրենն ասում ա, գիտեք, մենք վճարովի խումբ ունենք 50,000, ասում եմ, տիկին, 42,000 եմ ստանում։ Վճարովի խմբեր գոյություն Այո, պետական մանկապարտեզներում վճարովի խմբեր։ Այդ ամենամեղմ գինն եմ ասում 50,000։ Մինչև 120,000-անոց խմբեր կան։ Հիմա դուք էլի հերթի մեջ եք, ինչ որ Հիմա դուրս եմ մանկապարտեզ եկել, շատ շնորհակալ եմ այդ մանկապարտեզից։ Չեք տալու մանկապարտեզ։ Չեմ տանում։ Աստված շնորհակալ։ Որ դուք տեսնեք ինչ է այնտեղ կատարվում, ինչ տարբերակում են դնում ունևոր ու չունևոր ծնողների ու երեխաների միջև, դուք ձեր երեխային հաճույքով կտանեք։ Երբ որ ձեր երեխան ուղիղ 45 րոպե վերևում լաց ա լինում, դու դաստիարակի ձեռքը դնում ես հեռախոս, ասում ես՝ խնդրում եմ, հենց որ մի փոքր անհանգստացավ, հեռախոսը դրեք իր ձեռքը, ինքը ինձ կզանգի։ Ես կասեմ՝ հենց հիմա գալիս եմ ու իմ երեխան միամիտ կսպասի ձեզ։ Երիտասարդ դաստիարակչուհի ա, լավագույններից մեկը։ Ես ներքևում կանգնած եմ, 45 րոպեն երեխայի ձայնն ա գալիս, ես էլ եմ մանկավարժ, 23 տարվա։ Բարձրանում եմ վերև, տեսնում եմ ինչ ապակիներից։ Երեխաս կանգնած լաց ա լինում, դաստիարակչուհին չի անպատվում, չի վիրավորում, պարզապես չորս կողմը պտտվում ա։ Բայց որ երեխայի ձայնը 45 րոպե քո ականջին ա, դու էլ պիտի գնաս աշխատանքի, ինչ խղճով պիտի թողնես։ Հեռախոսով զանգ եմ տալիս, դաստիարակչուհին վերցնում ա հեռախոսը, աչքիս առաջ պատուհանից տեսնում եմ, եթե չտեսնեի ուրիշ բան, ականջից բամբակը հանում ա, սիրուն տեղավորում դարակում, հետո ասում ա, գիտեք, ճիշտ կլինի ձեր երեխային տանեք։ Ո՞ր մանկապարտեզն ա, միգուցե Չեմ ասի համարը, որտեվ դա լավագույններից մեկն է։ Բայց մենք ուզում ենք գնանք։ Կոմիտասի վրա։ Շնորհակալ։ Հսկայական բակ ունի ծառերով, հսկայական բակ ունի։ Ասենք այդ տարբերությունը, որ դրվում է, իրանք ունևոր երեխաներին նորմալ են վերաբերվում։ Յա, գրկած։ Լիանա ջան, այսօր ինչ մեքենայով բերեցին, պապայի մեքենան էր թե մամայի, այսօր մեզ էլ եք տանելու, ինչ մեքենայով են գալու։ Դու բակում ես, 45 րոպե այդ ամեն ինչը տեսնում ես։ Մի ուրիշ բան ասեմ, բակում խաղահրապարակում նստած է մի կին։ Դե նայում ես, ասում ես, երևի կամ դաստիարակչուհի ա, կամ ինձ նման ծնող։ Խումբը դուրս են բերել, խաղում են։ Ես ասում եմ, այն ինչ որ իմ աչքով եմ տեսել անցած այս սեզոնին։ Ուրեմն խումբը, մեծ խմբեր են, դաստիարակներին բան չունես ասելու, նրանց աշխատավարձն ու այդ ծանրաբեռնվածությունը համեմատելի չեն։ 30 հոգի սահում են վերևից, մի աղջիկ երեխա կանգնած է, բոլորին հրում է, ոչ մեկին հերթ չի տալի, դաստիարակչուհին ձայն չի հանում։ Դե ես էլ սպասում եմ, որ իմ երեխան խմբի հետ մերվի, որ ես թողնեմ, հանգիստ խղճով գնամ աշխատանքի։ Հիմա տեսնում եմ, ոչ ոք դիտողություն չի անում, իսկ սա անընդհատ հրում է։ Իմ երեխան կավիճներով, խաղալիքներով գնացել է, ուրեմն իր կավիճները թողեց, լավ, այդ դեպքը պատմեմ, հետո մյուսը։ Ուրեմն սա ոչ մեկին չի զիջում, կանգնել է ու նույնն ա ու վերջ, դաստիարակչուհին ոչինչ չի ասում։ Մեկ էլ ասի, աղջիկ ջան, չես զգում, որ խանգարում ես։ Դու էլ սահի, մյուսներն էլ սահեն։ Այդ աղջկա մաման սիրունի գեղեցիկ հագնված, մոդել տեսքից, մեկ սենց ան։ Լուսինե, ես էստեղ եմ։ Ներողություն, եթե չես աշխատում, ինչ ես բերել մյուսներին խանգարում։ Դաստիարակչուհին ծպտուն չի հանում։ Ես ասում եմ, Լուսինե, դու մյուսներին թույլ չես տալի խաղան, կողքի արի։ Մայրն արտասա, Լուսինե, ես էստեղ եմ։ Այսինքն շարունակի։ Հա։ Բանը, կավիճներ դրված են ծառի տակ։ Ես էլ նույն ձևով նստած եմ բիսեդկայում, նայում եմ։ Երեխաս ուրախացած իրենց կավիճներով ա խաղում, նրանք էլ իմ երեխայի կավիճներով։ Նույն Լուսինեն եկավ, կավիճները ձեռքից վերցրեց, իմ տղան նայում ա դեմքից։ Ասի, բալես, քոնը վերցրու։ Տեսավ իրանն էլ տարավ Լուսինեն, գնաց ձեռքը մեկնեց նորից նրանց բարակին։ Չեմ ասում իմը լավն ա, նրանը վատն ա, իրականում իմն ավելի որակով էր։ Բայց իմ երեխային մյուսն ա գրավում։ Նորից Լուսինեն վերցրեց, մի ուրիշ երեխա ասում ա, ինձ քեզանից փոքր ա, չէ, դու խաղա, չեմ տալիս։ Այդպես ոչ մեկին էլ չտվեց։ Վերջում դաստիարակչուհին, որ տեսավ էլ ճար չկա Լուսինեի առաջ, խումբը հավաքեց տարավ ներս։ Այդ ամենը տնօրենին ասել եք, թե տնօրենը տեսնում։ Չես ում է տնօրենը չգիտի։ Որ բողոքում եք, ինչ ա ասում տնօրենը։ Ուրիշ խումբ տեղափոխենք։ Մյուս խմբում էլ ա նույն բանը։ Վճարովի խումբ 50,000։ Այդտեղ էլ նորմալ։ 42,000 եմ ստանում։ Դե տարեք։ Չնայած կան ծնողներ, որ տարբերակ չունեն, թողնում են լաց լինելով, այդպես վազում են, հետ են գալիս, բայց իմ խիղճը չտարա։ Տարեք։ Շնորհակալություն։ Ով եք։ Նկարահանում եք։ Համարյա։ Նկարել ես։ Հա։ Վիդեոյի կնոպկեն չես սեղմել։ Սեղմել եմ։ Լուրջ ես։